τα φαρτέζε και τσεμάρι. Το χούρε νησούς μαου τσάπτα χούρ. Αγωτούμε νερίν αγωτούν. Παρέα βάζουν νερό, μια χορτούνιν άμυνα καρό. Γεκύρια ο χαρκούν χερκούτσαν, βόλ μάρτι καβατάν νερό. Ժամանակ նանցավ դժվար ամբոխին, արդեն փորձանքը վրեր հասած, երբ բուշկի եկավ, վայ տվեց գլխին, նա մարկեն, նա իրավ ասին. Bye.
ես շատ տխրեցի, տատիկ, հիմա ինչի մահացավ, հարություն արա։ Ոչ, թորնիկս, Հիսուսը չի մահացել, նա մեր մեջ է, մեր սրտերում, մեր հոգիներում, և ամենակարևորը, Հիսուսը շատ է սիրում երեխաներին։ Դե ձերքում ամենեակ, ամեն ինչ, իսկ զբան է ներդաշնակ էի տեղում, բնության մեջ թե խախտվում է ինչ-որ բան, միայն մարդն է այն շեղում։ Ամենասուրբ երորդություն, դուր աշխարհից խաղաղություն, եկեղեցվոս պայծառություն, ազգիս հայոց սեր միություն, և հիվանդատ բժշկություն, ընջելոց արքայություն։
չարիքն ու սուտը, մարդկանց նվիրեմ բարին ու լույսը։ Hey, hey, hi, yes.
շատ ապրեք երեխաներ, քիքին փորձան։ Շատ ապրեք, որ մեր երեխաները այսօր մեզ հաճույք պատճառեցին, բուն զատկի տոնին ախորյակին, բոլորիս ծանոթացնելով մեր ակունքները, մեր հավատքը, եւ ամենակարևորը ձեր այսօրվա կատարած աշխատանքը ես համարում եմ նա, որ բացին է, որ երեխաները տաղանդավոր են, ամեն մեկը դարձել են փաստորեն մի սերմնացան մեր հավատքի, որ իրենք որտեղ էլ, որ շրջապատում էլ որ լինեն, նրանք բավականին տեղեկություններ ունեն եւ կարող են շրջապատին ծանոթացնել մեր եկեղեցուն, մեր եկեղեցու պատմությանը եւ ամենակարևորը երեխաներ, որ դուք այդ հիմնական տողերը, որ ասեցիք Աստծո կողմից նվիրված, որ առաջինը պետք է յուրաքանչյուրս ունենանք սեր, մեր հոգու մաքրություն, աշխատեք դա ձեր ամբողջ կյանքում պահպանել։ Եվ սկսած ձեր ընտանիքից ամենուր աշխատեք այդ ձեր այսօրվա ասածը կիրառել։ Շատ ապրեք։ Ուղղակի ես չգիտեմ, հիացած եմ, հուզված եմ, եւ այստեղ ես ուզում եմ խոսք ուղղել ծնողներին, որ հիմա երևի դուք նորովի ճանաչեցիք, ծանոթացաք ձեր սեփական երեխաներին, եւ այդ ձեր սեփական երեխաների տաղանդը, շնորհքը, որը մեր ուսուցչուի երկարատև տանջալից աշխատանքի արդյունքն է։